Միջազգային դերակատարների եւ հատկապես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ուշադրությունն են հրավիրում այն փաստի վրա, որ Ադրբեջանն իր ադրության լարման է գնում Արցախի խաղաղ բնակչությանը պարտադրված լիակատար շրջափակման հետևանքով հումանիտար իրավիճակի վատթարացման առնչությամբ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի արտակարգ նիստ գումարելու Հայաստանի Հանրապետության պահանջից ընդամենը 2 օր անց։ Սա ոչ այլ ինչ է, քան Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Արցախի Հանրապետությունում առաջացած հումանիտար աղետից միջազգային կառույցների ուշադրությունը շեղելու փորձ։ Պահանջում ենք միջազգային բոլոր դերակատարներից և մասնավորապես Ռուսաստանի Իրաշնության խաղաղապահ զորակազմից անհապաղ ձեռնարկել համապատասխան քայլեր զսպելու Ադրբեջանի հնարավոր սադրիչ գործողությունները։